Բարև ձեզ։ Բարև։ Նստեք երեխաներ։ Մատաղիսի դպրոցի երկրորդ դասարանցիներն են 7 հոգի։ Տնային աշխատանքները կատարել եք։ Շատ բարի։ Անհասկանալի հարց եղելա տնային աշխատանքում։ Ապրիլյան պատերազմը անցած տարի ընդհատեց նրանց այբենարանի հանդեսը։ Տարերը սերտել էին, բայց բեմ այդպես էլ չբարձրացան։ Այբիբենի տոն կազմակերպեցի, որ կատարենք, մնաց մի շապատ, որ պտի մի շապատից այբենի տոնը նշենք, մենք տոն ենք էդ տոնը, որ արդեն տարեր ավարտել ենք, բայց չարաբաստիկ այդ պատերազմը մեր հույսերը թողեց կիսատ։ Հիշում ես քո տարը, մոռացել եք։ Ցոլակն աղել քոնը, ց տարը։ Մատաղիսում դասերը դադարեցին աշակերտների համար 2 ամսով, իսկ ուսուցիչները քարորյա պատերազմից մի քանի շաբաթ անց արդեն տեղում էին պարտաճանաչ զորքի պես։ 38 հանած։ Շատ ապրես։ 38 հանած 3, մի քիչ սիրուն գրիր Տիգրան։ Քո հետ իմացածի հետ էլ քո ձեռագիրը իրար հետ չի խոսում։ Մաթեմատիկան Տիգրանի ամենասիրելի առարկան է։ Մատաղիսն ու այս դպրոցն էլ նրա ամենանախընտրելի վայրերն են։ Յոթնամյա տղան լավ չի հասկանում, թե ինչու բոլոր հայերը չեն շտապում հենց այստեղ։ Մենակ մեր գյուղը ցաղի գյուղն է, ով ուզում է թողնել մեկը տներ կամ ցաղին տներ։ Ուսուցչուհին բացատրում է, թե որն է Տիգրանի սիրելի գյուղի գլխավոր հարցը՝ խանգարող հանգամանքը։ Կրակոցի պատճառով է մեր անհանգստությունը, եթե չլինի մենք մեր առօրյա կյանքով, ամեն օրվա մեր գործին։ Քարորյա պատերազմի օրերին միայն դպրոցի տարածքում 6 արկ է պայթել, պատեր, պատուհաններ, ամեն ինչ փշրվել ու տակնու վրա էր եղել։ Ուրեմն դպրոցի մեծ վնասած արկի բեկորներից է, կրատկայինքից արձակված, այս արկն է, որ պայթել է հենց փայտանոցի մոտ։ Ամենամեծ վնասը հենց դպրոցին է սարքն հասցրել։ Որպես հուշ ենք պահում, ասում է դպրոցի տնորենը, աչքը գցելով ռմբակոծության որևէ հետք չունեցող դպրոցի շենքին։ Այն կառուցվեց 10 տարի առաջ Հայաստան համահայկական հիմնադրամի Տորոնտոյի տեղական մարմնի ֆինանսավորմամբ։ Ապրիլյան ռմբակոծությունից հետո էլ Տորոնտոյի հայերը շտապեցին վերացնել պատերազմի հերթական հետքերը Մատաղիսի դպրոցից։ Շինարարները դպրոց մտան հարաբերական խաղաղությանը չսպասելով։ Հենց ապրիլի սկզբներին մեզ տեղեկացրեցին, որ շինարարությունը անմիջապես կատարվելու է։ Տորոնտոյի հայ համայնքի միջոցներով ոչ թե միայն վերանորոգվել է պատերազմի հետքերը, ասենց ասած, այլև հավելյալ աշխատանքներ է կատարվել դպրոցի միջանցքները, դահլիճը ամբողջությամբ սալահատակով պատվել է, որը բավականին մեծ տեսք նաև լուսավորություն է տվել դպրոցին։ Շինարարները աշխատել են արագ ու անաղմուկ, անհարմարություններ չեն ստեղծել։ Ամառային արձակուրդներին է եղել, որ ասենք շատ գործալ է, կամ գիշերն են աշխատել իրենք, լույսերը միացրած սաղ գիշեր աշխատել են, որ հաջորդ օրը դպրոցին եկել։ Տորոնտոյի տեղական մարմնի ատենապետին դպրոցում բոլորն են ճանաչում։ Մկրտիչ Մկրտիչյանն ամեն տարի մայիսին անպայման Մատաղիս է գալիս, հետևում դպրոցի գործերին։ Այստեղ էլ այդ ջերմ վերաբերմունքին պատասխանում են դպրոցի պատերով մեկ տարածվող պատվոգրերով։ Սպորտից մինչև ռազմահայրենասիրական դասյարակություն, Մատաղիսցի աշակերտները հաջողում են բոլոր ոլորտներում։ Բարեգործության արժանի պատասխան է նաև այստեղ սովորողների թիվը։ Ավելի քան 100-ն էին պատերազմից առաջ, գրեթե 100-ն են հիմա։ Լավ դպրոցը նրանով ալա, որ պետությանը գտա լավ քաղաքացիներ, կրթված քաղաքացիներ, հայնասեր զինվորներ։ Հակառակորդի շնչի տակ երեխաներին կրթելու գործը առաջ են տանում զորամասային զգոնությամբ։ Այստեղ նույնիսկ զանգը պետք է զգուշ հնչեցնել։ 3 անընդմեջ զանգը ապահով վայր տեղափոխվելու ազդանշանն է, 1-ը դասամիջոցինը։
Տանը Տիգրանին սպասում են եղբայրն ու 4 քույրերը։ Իսկական տղամարդու պես այս օրվա ու վաղվա անելիքը նա շատ լավ գիտի։ Չէ, ուրիշ բան կաց։ Զիմորա կարևորը։ Կամ էքսվարտեր չի կմտարնա։ Իսկական։